Փոշոտ Լվովյանը սկսվեց։ Ու եթե ամառն էլ սենց լինի, խայտառակություն է։ Փորեցին, փորեցին, գոնե բերեն ասֆալտ սարքեն։ Ամսի քանիսն է այսօր։ 20-ը։ 20-ը։ Մարտի 20-ն է։ Լավ, այս դժվար տեղերը անցնենք, հայեր։ Հələ մի քիչ խոնավություն կա, այն կողմը ավտոբուսը անցավ, Հա։ Բան չէր երևում։ Այդ տումանը, որ մերոնցից մեկը գրել էր մառախուղ, այդ մենք էլ գիտեինք այդ խոսքը, բայց այդ դումանը այդ փոշու հետ կապված էլի երևույթ էր։ Տենց ասում են, չէ՞, դուման, փոշու բան։ Ինչու դուման։ Թոզ դուման։ Թոզ դուման, այո։ Ողջույն։ Ողջույն։ 13 աստիճան է այսօր։ Մի քիչ տաքացավ, հա։ Արև կա, այդ նշանակում է արևի տակ ահագին տաք կլինի։ Հա, էլի։ Ինչա։ Ասում, հա, էլի գոնե լինի երկար արևը։ Տաքացնի մի քիչ։ Այսօր շուտ ենք դուրս եկել, հաջողվեց։ Երկուսին 20-ը պակաս, հասանք Գայի պողոտա։ Հնկոապոր գրադարանում հերթ ա, հերթ պահել ենք, Անահիտ, կարանք։ Էս ինչ են կանգնել են խելոք, նկարվում են։ Հետևի շարքը նա թռվռում էր։ Հələ գնա, տենանք ինչ են անում երեխեքը։ Ինչ բաներ են արտասանում, թե երգում են։ Հա, լավ երեխեք են, գնանք նայենք։ Ստեղ սենց տարածք է ձևավորվել նստարաններով։ Հա, նկարվում են։ Ուղղակի, հա։ Պոնչո են սա, հələ տես։ Ավարտվեց նկարահանումը։ Զույգերով։ Խիստ դասատու է Անահիտ։ Հիմա գնում են Խնկո ապեր, հա։ Զույգերով։ Այնտեղ երևի։ Միջոցառում է։ Միջոցառում է։ Մեզ էլ թողեին, էլի մտնեինք։ Ինչի՞ Arabic Corner։ Չիներեն կարդալ չգիտեմ։ Հա, գրած է Chinese Corner։ Հա, տարբեր անկյուններ են, Անահիտ, տարբեր լեզուների։ Հա, իհարկե։ Մեր Ժաննա Գաբրիելյանը ստեղ էր աշխատում, Նորիկի կինը։ Հա։ Այո, գերմանական բաժնում։ Ինչ անենք, մտնենք գրադարան ուսումնասիրենք։ Չգիտեմ։ Չի, մի քիչ ման գանք, արևը լավ։ Վայ, ճիշտ է, երեք գլուխ ենք պահել, գնանք մի հատ կարգին ման գանք։ Մրսեցինք, թրջվեցինք։ Դե լավ, հա, մրսեցինք։ Սա օրը մեքենայի մեջ անցկացրեցինք։ Բայց թրջվեցինք, հաստատ։ Էն ի՞նչ է էն լուսամուտը։ Որը։ Թաղապետարանի տենց փնթի։ Հա։ Փոքրտած։ Պադիզդ է։ Ինձ թվում է պադիզդ է այս մասը։ Կարող է։ Այ այն դուռը որ կա, այդտեղ են գալի լաբորատոր աշխատանքներ, հաստոցներին, հա։ Իսկ հետո դառավ տպարան ավելի ուշ։ Պոլիտեխնիկի տպարանն էր ոնց որ։ Ստեղ էլ է ներկած աստիճանները, բայց ուղղակի ներկած է։ Ներկած է, հաշիվ չի։ Մոզաիկա չի։ Հա, դրա համար է սա փոքրտվել է։ Էս էլ հիշացնենք, Նուռն է հեղինակը։ Անահիտը անընդհատ ուզում է բարձրանա այն գրքի վրա նստի, մի կերպ համոզել եմ։ Այսենց լամպա հիշում եք, այս լամպերը սաղս ունեինք։ Տես ինչ մաքուր է։ Հա։ Էն երեխեքը սա մաքրել են։ Հələ ինչ լուրջ выключатель է, Անահիտ։ Ինչ։ Выключателը սենց մեծ էր։ Այս ինչ գիրք է տնես։ Գրած չի ոչ մի բան։ Հա, այս կամարները չի ինչ լավն են։ Շատ լավն են։ Ինչ ճաշակով մարդիկ էին։ Всё, Տերանով իջնում ենք։ Կարապի լճի աշխատողներն էին, այն առաջներս։ Արդեն հողային գործերը սկսվում են։ Հա, բայց ջուր չեն լցրել, հա։ Չէ, ջուր դեռ չէ։ Տեսքը բոլորովին հրապուրիչ չէր։ Կաշվե իրեր։ Այստեղ կաֆե էր, չէ՞։ Մի անգամ ես նստել եմ այստեղ Սիլվայի հետ։ Ճիշտ է, այստեղ կաֆե էր։ Կաֆե էր, որտեղ ընկերս բողոքում էր, որ մի բաժակ թեյ ավելի թանկ էր չուծ լինի, քան ստե 50 գրամ Jack Daniels-ը։ Այ Jack Daniels չեմ խմել, բայց թեյը 800 դրամ։ Հա։ Դե 1000-ի սահմանների, որ հաստատ։ Դե ով գիտի, դու երբ ես խմել, ինքը երբ էր պատմում։ Հա, էսա։ Այս ծաղիկները ինչ լավ։ Օրխիդեաներ են, է՞։ Ոնց են բացվել։ Դե երկար են։ Հա։ Լավ, արի էս էներոզը այսօր բաց թողենք։ Դրա համար կանգնեցիր։ Մոտիկից այդքան տգեղ չի, հեռվից է, չէ՞, վատ նայվում։ Էս բաներն են ինչ որ մի տեսակ։ Հա։ Ուզորներն են ինչ որ մի տեսակ։ Չէ, այդ բանը, վարդագույնը։ Կարելի էր սպիտակ ֆոնով անել։ Էս բավական կլիներ էլի էս։ Չէ։ Քննարկելը իմաստ չունի, անհույս է։ Ինչը։ Քննարկելը իմաստ չունի, անհույս է։ Դե լավ, մի հատ վիտրինա։ Ինչ վիտրինա, Անահիտ։ Ծաղիկներ։ Նրանց մոտ միշտ շատ գեղեցիկ է։ Տեսա՞ր Դավիթը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ասում, տեսա՞ր Դավիթը վարդերը ինչ երկար մնացին։ Հա։ Երկու շաբաթ։ Պետք է իմանալ այդ որտեղից է առել։ Հենց մեր աստղը պատրաստ չի ասում։ Կարող է և արդեն պատրաստ է։ Ֆիրմային խանութ։ Չէր ուզում մեզ վարակել։ Հենա, հենա, բարևում ամ։ Դե մտի խոսա, եթե կարա գնամ թող պատմի։ Հա, դու լավ ես։ Ոչինչ էլի, սալորա մենակ աշխատում եմ էստեղ, ինչ տարել եմ գիրքեր, մենակ եմ գնացել։ Հա, արդեն իսկ մատնում եմ, մինչև ամսի։ Այսօր պատրաստ եք պատմեք։ Չէ, լավ։ Հասկացա։ Լավ, թող աղջիկը զրուցեն։ Է, Անահիտ, այսօր հյուր ունենք, է։ Չէ։ Բակը 4-ին պտի տանը ելնենք ամենաուշը։ Ահա, այնքան գաղտնի բան էր, որ փողոցի մեջտեղում ականջին ասեց։ Չնայած կողքները մարդ չկար, էլի։ Եկար։ Բոլոր գաղտնիքները իմացար, հա։ Ես տեսա, ընդ մի բան ականջիդ ասեց։ Հա։ Ես քեզ հետո կասեմ, հիմա չեմ ասում։ Որ ականջիդ ասել է, ինձ մի ասա։ Գաղտնիք ա ուրեմն։ Էլի էս աթոռները, սեղանները հանեցին։ Ջղայնանում ես, որ հանում են։ Չեմ անում։ Քիչ ա էս մեծ տարածք է, լնա ինչ տարածք են վերցրել, ամբողջ էս էլ հանել են դուրս։ Ասեմ, մայրը ինչ հանգիստ գնում ա, Այն երեխեն, ես երաժշտության համար հոգնել ա այդ երեխան անջատեցի։ Հա, երեխեն շատ ուժեղ էր։ Զամբյուղ։ Այ Գերիլյան։ Այսօր լավ օր ա, քեզ համար ենք նկարում։ Հա? Թումանյան փողոցը, այո։ Ողջույն։ Երեկ չձգեցինք, ողջույն, Լուլու ջան։ Բայց Լուլուն այն մայթը կսիրի ինձ թվում ա։ Դե, հիմա կանցնենք, հետո հետ գալուց այն մայթը։ Հետ գալուց այն մայթով կգնանք։ Հələ նայ ոնց ա ղժում, ինչ հեռու, հեռու։ Հա, մինչ այստեղ լսվում ա։ Հեռվից լսվում ա, այո։ Ապագա կառուզոն էր։ Պետք է ասում ես, սաղ գիշերը սենց ղժ ա։ Չէ, մայրիկի հալը ինչ պետք է լինի։ Բայց մայրիկը անկեղծ ասած բոլորովին խեղճ տպավորություն չէր թողում։ Բայց անտարբեր էր ոնց որ Շատ հանգիստ։ Լավ, նենց արդեն սովորել էր այդ գլորոցներին։ Բայց կարող է երեխան Անուշն էլ, չէ, ինչ սիրուն վիտրինաներ ուներ, չէ, կամարներով։ Հա։ Շենքը էլի ամբողջ ինչ լավն է, փչացնեցին սա։ Հա, այս հաճելի տեսք չունի, համաձայն եմ։ Դու գիտես, ընդհանուր ինչ որ տենց մի հատ ոչ որ չկա դրանով զբաղվող, էլի, ինձ թվում ա։ Նոր ոնց որ թե ցուցանակներով ուզում են տենց մի բան անեն։ Այդ որ չկա, ընդհանուր նենց ամեն մեկը իրանը գեղեցիկ, նույնիսկ երբ որ անում է, ինչ որ մի հատ փնթի ընդհանուր ոճ ա։ В общем, ռուսերեն кто в лес, кто по дрова։ Լրիվ։ Այս ոսկի խնկալին էլ չփորձեցինք, Անահիտ։ Այսօր այնքան ուտելիք ունենք, ստեղից բան չենք վերցնի, չէ՞։ Ողջույն։ Ես վաղուց ձեզ չէինք տեսել։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք։ Նորմալ։ Դուք լավ եք։ Տնտես։ Դե լավ եք։ Հակա։ Օ, էս ինչ են ծաղիկներով լցրել։ Դե մի ամսյակ ա, չէ։ Ծաղիկների։ Կանանց։ Մինչև ապրիլի 7-ը։ Ույ, Հա, ճիշտ է, մինչև ապրիլի 7-ը։ Էս էլ մենք ծաղիկների մեջ։ Ողջույն։ Շալվարս ընկնում է, Անահիտ, հեսա կընկնի։ Դե ուղի։ Ժամանակ չկա ուղղելու։ Այ էս խանութն ա զարդարել, տես։ Իրանք են զարդարել։ Ո՞վ։ Էս գալոն պարտին։ Բախի գալոն, էսա հայերեն կալոն է ա գրած։ Հա, կալոն է, լավ թողի։ Կալոն է։ Իսկ էս գարպենզիաները ինչ լավն է, ինչ է բանում։ Ալբերտ Վիկտորիայի մուզեյում։ Էն ինչ են անում դե, Անահիտ։ Հա, Ալբերտ Վիկտորիայում շատ լավն էր։ Բոլոր գույների, չէ՞, նույն թփի վրա։ Անգլիայում էդ շատ են սիրում, հա, այդ ծաղիկը ոնց որ։ Այն օրը այն Marple-ի մասին դետեկտիվ էինք։ Չէ։ Վայ Արմեն, արի գնանք հեռու, հա։ Բա մի հատ նկարենք, հետաքրքիր է, ուր հեռու է։ Բա հետաքրքիր է։ Ծառ են կտրում։ Գնաս մի ծառից քանի կուբամետր կդեն ստանում։ Բայց չի կտրում։ Դա այն կտրած տեղերն են։ Բերում է, այդ փոշին։ Կտրած տեղերը լիշտ թարմ են։ Էս ա, էս բունն ա, սենց մնացել ուղիղ։ Դեռ ծառը կտրելու են, կամաց-կամաց, որ հետո փոփոխ անում։ Հա։ Ընդեղ էլ են արել։ Դեռ շատրվան արել։ Արի փողոց անցնենք։ Կարի անց մերն ա, շուտ պրծնենք ստեղ։ Ուզում էի հարցնեի, կարան ցախ գնենք։ Էս ինչ ա, այստեղ էլ են սաղ կտրտել։ Հա։ Անայդ, ոչ ինչ լավ լնա ինչ։ Առողջ ծառ ա։ Բա մարդ բան չհասկանար էս ծառերից։ Էն էլ ինչ բան, հզոր Հələ մի րոպե, հա։ ծառ է։ Էս գեղեցիկ կոշիկներ է հագել։ Հա։ Ինքն ա առել, թե դուք։ Ինքը իր հավաքած փողով։ Իր հավաքած։ Իր հավաքած փողերով տես ինչ գեղեցիկ կոշիկ էր առել։ Էս Անահիտ։ Հիմա էս ինչ ա, փչացած ա, ես ոչ մի բան չեմ տենում։ Փչացած բան չեմ տեսնում։ Հələ այն մյուսը նայենք։ Այն մյուսը вообще ընտիր է։ Ես вообще հələ նայենք։ Էս ինձ ոչ մեկը չի համոզի, որ էս ծառը ինչ որ մի բան այն չի։ Լավ, հələ տենանք տեղը ինչ են որոշել։ Մեկը գործ ա անում, մի 20 հոգի էլ կանգնած բերանները բաց նայում են։ Ինչքան մարդ ա հարձակվել ծառի վրա։ Տնկելուց հա շատ մարդ է, թե կտրելուց։ Լավ, սենց գնանք։ Գիտեմ, որ նայողները միշտ շատ են լինում։ Ավելի քան թե գործանողները։ Օ, լնայ սպորտսմեններ դուրս եկան։ Սպորտ կոմիտեից։ Այն մերոնցից մեկը որ գրել էր, Անահիտ, որ ստեղ լողավազանում են, ապակին ընկավ։ Դու ո՞նց հասկացար։ Ես հասկացա Սայաթ-Նովայի վրա։ Սայաթ-Նովա Աբովյան Խաչմերուկ, այսինքն այն հին ռայոնը, որտեղ հիմա տեխնիկային բանն ա, շենքն ա։ Այնտեղ բասեյն չի եղել երբեք։ Չի եղել այդ մասերը, այդ ինտերների մեջ։ Իսկ հիմա դու սխալ ես հասկացել, որտեղ ինքը գրել էր Սայաթ-Նովայի կողմից Աբովյանով, որ իջնում ես։ Այդ տենց էր գրել։ Ու էս մեկից բացի բան չի երևում, բայց այդտեղ բարձր ապակի չկա։ Ապակի չի եղել երբեք այդ։ Բարձր ապակիներ են։ Մի հատ եթե նայում եք, ճշգրիտ ասեք այդ լողավազանի տեղը։ Չհասկացվեց։ Հա, էլի մի բուռ հայ ենք, չիմանանք։ Արի, Անահիտ։ Այս իրանք են տնկել հետաքրքիրը։ Չէ։ Չէ։ Բայց ստեղ էլ կան։ Էս ինչ են անում։ Ծառ ենք տնկում, էլի։ Հա, բայց այդ առողջ ծառերը կտրում են, որ Է, Անահիտը, այնքան հավատով ես, բանվորներ այդ խոսում ես, խեղճ մարդիկ ինչ գիտեն։ Ինչ ասել են, անում են, էլի։ Ինչի են կտրում։ Նորմալ ծառեր են։ Ասում է, էլի են Հուդայի ծառերն են դե տնկելու։ Ասում են, բա առողջ ծառ է, ասում է, դե ասում են առողջ չի, ասում են, բայց դուք տեսնում եք, ասում է, հա, առողջ ծառ է։ Դա։ Ես է քեզանից բամբասեցի։ Ինչ։ Որ նենց հավատով այդ բանվորներդ խոսում ես, այդ խեղճ մարդիկ ինչ գիտեն, ինչ ասում են, այն էլ անում են։ Ինչ ա լինելու։ Հա։ Ես էդ էի Բայց ինքը քեզ ասեց Հուդայի ծառ, թե Հա, Հուդայի ծառ ասում Հենց են, տենց որ Հուդան ասեց։ բանը կախվեց։ Յա։ Էս ա էլի, չէ՞, ոնց որ։ Բայց ծառը այսքան տարուց հետո բացի ծառի տեսնում։ Անայ ջան, այս ծառը նոր ա դրած, հեսա ես ցույց կտամ։ Այ բա։ Էսա։ Նոր։ Այս քանդել են ծառը, դրել Նոր են դրել, չէ՞, այս ծառը։ Հա։ Պիտի հավաքեն տանեն։ Լավ ծառը չես, երբ ա մեծանում, երբ ա հովանում, մարդիկ Չգիտի։ Չէ, այ մարդ, ես մի 20 տարուց հետո թե ծառը տեսք ունենա, Ահա։ կունենա։ Այ սենց ա, ժողովուրդ։ Երևանցիները սախ նոր բան տանել չեն կարում։ Դե էս մի բան ա, որ տանեն։ Բայց ես ուզում 20 տարի հետո գեղեցիկ կլինի։ Էս ինչ հետաքրքիր լցրել են ստեղ թփերով։ Հա, էս Ինչ։ Թափով գործ են անում, հələ նայ ինչքան ա։ Ամբողջ Թումանյանն է։ Հա, ես էլ ասում եմ, էս ինչ ա սաղ բանվորներ են ստեղ այնտեղ։ Ես այն կողմ չեմ անցնի։ Գիտես ինչ, քամին փչում ա, այդ ծառը փոշին ծխում ա երեսին։ Опилки ոնց ա հայերեն։ Թեփ։ Թեփ ա։ Երևի։ Էս ճանապարհը մերն ա, եղբայր, կներես։ Գծանշում կա։ Վերջը դառավ Էվոկա բանկ, հա։ Ստեղ էլ ենք գտել։ Հա։ Առողջ ծառ, լռել։ Դե լավ, ինչ առողջ է։ Էդ են բաներից ա, են թեղիները։ Չնայած աշնանը, են թեղի, որ ասում էին։ Չնայած աշնանը շատ գեղեցիկ են իրանց տերևները, գույնը։ Անայդ, ուզում եմ ես էլ միանամ նայեմ նրանց, նախանձում եմ։ Չէ, ես քեզ չեմ թողնի այնտեղ։ Վայ, նայ ծառը ոնց են կտրում, Անայդ։ Կտրում չէ, կոկահան են անում։ Հա, ծակ են անում։ Արի քեզ Սվերլոյի պես, էլի, ջուրը իրանք են լցրել, այս տուփերի մեջ որ թաց ա, Հա, իրանք ինչ։ ջուր են անում, ոնց որ դուք ձեր ստանոկները մշակելուց։ Հա։ Պուլիսոսով, չէ՞, Հենց ես այդպես։ բացատրում, որ ես հասկանամ, հա։ Դժվար գործ է։ Ինչ երկար է անում, ինձ թվում է վայրկյանական բան է։ Ֆրեզերովկա է անում։ Այո։ Ստեղ արդեն հանել են, հա, լրիվ։ Բերին, ծառը բերեցին։ Նայեք, արշոկով ա հենց։ Հենց տենց էլ դնելու են։ Չգիտեմ։ Իմ տրամադրությունը են գա։ Ծառերը։ ոչնչացնելու տեսքից։ Բարև ձեզ։ Ողջույն։ Գիտես, չէ՞ вообще, որ դա վատ նշան է, ծառ կտրելը, ծառ ոչնչացնելը շատ վատ նշան է։ Այդպես բան կա, հա։ Այո։ Այս են ծառեր են, էլի, հեսա։ Իսկ միգուցե մասնագետներին վստահենք, Անահիտ, թե չես ուզում։ Արի, թեման փակենք։ Փակենք։ Այս բաները դուրս չի գալի այս բնի վրա։ Էս էլ այդ կայուն բուտկեն։ Արի այն կողմով դու անցի, Անահիտ։ Հա, իհարկե ցավոտ ա նայվում։ Ես համաձայն եմ քեզ հետ։ Նե։ Էս բուտկեն տենց կպած վերացնեին։ Դե լավ, գնացինք։ Այո։ Ստեղ արդեն դրել են բոլորը։ Այգիների համար այդ ծառը, եթե այգի լիներ, սիրուն է, բայց ոչ փողոցի համար։ Այս նույն գործը այն կողմերը արել էին արդեն անցյալ տարի։ Այո։ Մենք ուղղակի չտեսանք, դրա համար մի անգամից տեսանք արդեն այդ ծառերը դրած Հուդայի։ Շատրվանն է, սիրուն էր արևի տակ։ Ո՞ր շատրվանը։ Ազնաուրի հրապարակում։ Այսօր։ Հա, այնտեղից երևում է։ Գնանք նայենք։ Չէ, ես կողմից կնայեմ։ Այո, կարաչը։ Լույսը։ Հա, մի րոպե ցույց տամ։ Այո։ Բայց լավ է, որ սա շուտ միացրել են, եղանակին են նայում էլի։ Սա այդ Проблема только։ Շատրվանը, չէ՞։ Հա։ Ճիշտ է, սեփականատերը երբ ուզում միացնում է։ Էս էլ փաստորեն պետք է սվերլոյով։ Յա, այս ինչ ամեն ինչից ազատ տարածք հանդիպեցինք։ Էս ա, ստեղ սաղ այդ գործը արել են։ Էս մասը։ Արել են, մաքրել են, մայթը տես։ Այս կլորների վրա ինչ ա գրած։ Հա, Երևան, հա։ Հələ մի րոպե։ Կարաս։ Հա, կարասի մոտ կարասն ա, հա։ Ֆինանսավորը։ Երկու տեղ, ամբողջը չի։ Հա, ճիշտ է, հենա Երևան էլ կա այնտեղ։ Ստեղ Երևան ա գրած։ Ասի պատրաստվում եկել եմ հետևից, հիմա պետք է չխճճվել ստեղ, մեկ էլ տենամ այ Սրանք անցած տարվա է։ Հա, տես, այդ մարդիկ էլ են ասում, անցած տարի են սրանք արվել, այս ծառերը։ Լավաշիո։ Չգտնեմ ինչի կառնեմ։ Պետք է այդքան բան ես սարքել։ Չի, այսօրվա վաղվա բան, բայց դե թող լինի էլի մառազինկայում։ Մտի Անեն ջան, ես սենց գնամ գամ։ Մի տարի պիտի մնան ստեղ։ Մենակ բան անել, Էս կողմն էլ ամեն հատ պետք գալի Էս մարդը այն խաչմերուկում էր, այնտեղ տեսանք կոշիկ մաքրողը։ Այդ ոնց է ձկովը գալի Ֆիլադելֆիա, մեկի Էս ինչ կաբել էր, այ մարդ։ Явно здесь надо включать. Ընկնելու է, հա, խճճվեց ոտերս։ Գեղեցիկ շենքը։ Գեղեցիկ տիկին Էման ա ապրել։ Ահա, Անահիտը վճարեց։ Սա դուրս կգա։ Օրինակ, որ տանիքից պարտիսկան է հագնում։ Տերյան փողոց։ Սենց մինչև կինոստուդիա գնում է, էլի Տերյանը անփոփոխ է մնացել։ Շատ գեղեցիկ շենք է։ Ու մեր գեղեցիկ տիկին Էման է ապրել այդտեղ։ Ոնց։ Ես լրիվ նույն խոսքերը ասացի։ Լուրջ ես ասում։ Այ քեզ բան։ Ողջույն Էմա Այ չասեցի, ողջույն։ Ես ասեցի գաս իրար հետ ողջունենք, բայց չասեցի գաս լրիվ նույն իմ խոսքերը ասես։ Դե ինչ որ կա, իրականություն է, ես ու չեմ հնարում։ Հետաքրքիր է, բայց չէ։ Գնացինք։ Առար բլինչիկները։ Հա, առա։ Ես այդ Երեմյանի բլինչիկները շատ եմ հավանում։ Բա երբ ենք Բուբուշյանի բլինչիկներ ուտելու։ Ինչի համար հիմա տանջվես, եթե ամեն ինչ կա։ Բա եղավ։ Ժամանակները անցել է։ Բա եղավ, Համ երիտասարդ էին, համ երեխեքն էին մեր հետ, ստիմուլ էր էլի ամեն ինչ անել, պատրաստել։ Ոնց, ես ուտում եմ 5 հոգու տեղ գովում եմ։ Չի, հա, դու էլ ուտողն ես, գոնե լռի էլի, մի բան, մի փոքր են ծտկի պես ուտում ես, ասում ես, բավական է, կշտացա։ Ես ասեմ քեզ։ Ուրեմն Ուրաբաները ընդհանրապես վրեները չես նայում։ Եվ ոնց չեմ նայում, ուղղակի ժամանակ չի լինում թեյ խմեմ, հազիվ։ Երեկ ասեցի, արի խմենք մուրաբա։ Դե մոնտաժի հետ թեյը չի լինում, իսկ սուրճը լինում է։ Ասեմ մի արա։ Չէ, միամիտ եմ խմել։ Գնանք Հյուսիսայինի անցումից անցնենք դեպի Կարապի լիճ, այնտեղից բարձրանանք մեր մեքենայի մոտ KFC։ Այդ մի սամակատչիկը համեստ էր քշում, բայց չէ։ Համեստ, որտեղ չէր կարող քշել։ Երևի առաջի անգամ էր կանգնել։ Հա, քշել չգիտեր։ Միտքեր ծուռմրթի գնում էր։ Յա, այսօր էլ նայ Հյուսիսայինը ինչ արև շատ է։ Հա, ճիշտ է։ Էս էլ հրետան են ասում սրանց։ Հեսա մի քիչ հետո արևը որ են կողմ գնա, արդեն չի լինի սենց արև շատ։ Արև ձեզ։ Ողջույն։ Հիշեցիք։ Չէ։ Հիշեցի, այո, մեր Արտակը։ Համայրա, այովա, Արման։ Արման, այո, ինչ լավն է։ Ռոբերտ, Համբուրգից։ Այո, չես հիշում, չէ։ Արմեն։ Ռոբերտը հիմա փոքր է, կալասկայով որ եկանք։ Ինչ է ասում, հա, Համբուրգ է եկել։ Այո, այո, հա, հա։ Ես հիշեցի։ Վարժուկ լավ ֆորմայի մեջ եք հիմա։ Բարև ձեզ։ Գեր էիք ավելի, չէ՞։ Հա։ Հա։ Չէ, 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 չէ։ Իմ կնոջս հետ Facebook-ում էլ ինչ-որ կա, չէ՞։ Հա։ Էս այն փոքր տղան ա, ձեր գրկում։ Կալասկայով եկանք։ Իսկ հիմա ինչ, այն վաղտ էլ էր շատ սիրում, հիմա էլ է Այո։ շատ սիրում։ Ոնց եք, լավ եք դուք։ Նորմալ, նորմալ Արման ջան։ Իսկ Ձեզանից աղջիկը նենց լավ ոնց է։ հուշեր ա մնացել, բայց այ նայեք դեմքը չի հիշում։ Ջա, ոչինչ, ոչինչ։ Արման, Մենք իսկ աղջիկը ուր ա, ստեղ է։ Մարիամը պետք է գային, էլի ընտանիքով պետք է գայինք, հիվանդացավ, չկարացավ գայ։ Հա։ Աղջիկս հետ մնացին, ես ու Ռոբերտը եկանք։ Երկուսով եք եկել։ Ռոբերտ ջան, հայերեն խոսում ես լրիվ, հա։ Մենակ հայերեն։ Առաջի անգամ ես Երևանում։ Չէ, էլի ես եղել։ Բա այն անգամ որ կաֆեում հանդիպեցինք, էլա ձեռքի վրա էր։ Էդ քեզ արդեն անգամ Արաքսում նստեցինք։ Մոռացել եք։ Ֆոտո ունենք, Արմեն ջան, ոնց ես այդպես բաներ մոռանում։ Ռոբերտին մի հատ զինվոր էիք նվիրել, այն վաղ մի հատ խմում էիք ձեռին խոսում էր։ Հա։ Հետաքրքիր է, գիտես։ Բայց Համբուրգում որ հելանք վերևը կաֆե նստանք, էդ էլ եք մոռացել։ Չէ, այդ սա հիշեցի, հիշեցի։ Կհիշեմ, ընթացքում կհիշեմ։ Հետո մեզ տարավ աերոպորտ Արման։ Այո։ Աերոպորտ չեմ տարել։ Բանից տուն տարավ, Արտակից տուն տարավ։ Այ ապրեք։ Հա, այնտեղ հյուր գնացինք։ Աերոպորտ չեմ տարել։ Թե աերոպորտ եմ տարել։ Ոնց չես տարել։ Այդ ես եմ մոռացել։ Հա, ճիշտ է, հետո էլ եկար աերոպորտ։ Լավ, մի բան է, թող ես մոռանամ էլի։ Այդքան բան հիշեցի։ Դպրոց գնում ես, Ռոբերտ։ Որ դասարան։ Առաջին։ Եվ լավն է դպրոցը։ Հավանում ես։ Ինչ լեզվով են այնտեղ խոսում։ Գերմաներեն ու մի քիչ անգլերեն ենք ասում։ Մի քիչ անգլերեն։ Դե այդ երկու լեզուն էլ արդեն կտիրապետես։ Արման ջան, լավ է գործը։ Նույն գործն եք անում, ես լրիվ այդ սա հիշում եմ։ Հա։ Նույն գործն է, նորմալ է, սա նորմալ է։ Երեխան արձակուրդ ունի, դա երկու շաբաթով։ Երկու շաբաթով եկել եք։ Իսկ որտեղ եք մնում։ Արտաշատ։ Ձերոնց մոտ։ Հա։ Այդ էլ եմ հիշում Արտաշատը, հա։ Դե գնացինք։ Հա, հեռուից ես ձեզի տեսա։ Շատ լավ էր, որ հանդիպեցիք, բայց ես շատ տխրեցի, որ սենց չճանաչեցի։ Ոչինչ, ոչինչ, մյուս անգամ ես ինչքան իմ հիշելով ձեր համարն էլ դաժե ունեմ, հեռախոսի համարն էլ ունեմ։ Մեր համարը չի փոխվում, միշտ նույնն է։ Ձեր բաներն ենք նայում YouTube-ով, ձեր վիդեոներն ենք նայում։ Նայում եք։ Հա, իհարկե, նայում ենք։ Ես էլ շուտվանից այդ չեմ անում։ 20 Երևի արդեն մի 5-6 տարի 19 թիվն էր, չէ, 19 թիվն էր, ինչքան հիշելով։ Երևի, հա։ Ռոբերտը 18 թվին է ծնվել, Հա, դե փոքր էր։ Երևի 19 թվին է եղել։ Չէ, Ռոբ ջան։ Շատ լավ։ Դե լավ։ Դե լավ, լավ եղեք։ Հրաժեշտ տանք։ Բայց մի հատ նկարվի։ Տեսություն։ Նենց կլոր երեխա էր, չէ՞, Ռոբերտը։ Вообще չաղ չի եղել, բայց կլորիկ դեմքն էր, սիրուն երեխա է, միշտ սիրուն է եղել։ Ես էլ արդեն ստեղել են, հա? Ներմուծում։ Ծաղիկը տալիս են, հետո էլ փողն են մսում։ Դե լավ, ես Արմանին շատ կարճ կդնեմ Անահիտ, որտեվ ինքը ասաց այդքան չեմ սիրում։ Բոլոր դեպքերում մի քիչ դիր իհարկե։ Լավ հանդիպում էր։ Այո։ Դուրեկան։ Շատ լավ տղա էր այնտեղ, հիշում ես ինչ ջերմ էր։ Ոնց չէր, ինքը նույնիսկ չէր էլ հիշում, որ մեզ աերոպորտ է տարել։ Մեքենան էլ հիշեցի, Ջետա էր, ռուչնոյ ուպրավլենիով։ Չէ, հետևը երկարավուն էր մի քիչ մեքենա։ Այդ ոնց են ասում, այդ որ հետևը Չէ, չէ, այդ քո ասածը Գոլֆ է։ Չէ, իրա մոտ Ջետա էր։ Ուղղակի թիվը թարմ էր։ Այս լվալու վախտնա։ Ոչ մաքրում են, ոչ մի բան, էս ինչ վիճակ է։ Հետո էլ ասում են կենտրոնը արդեն մաքրել են, լվացել են։ Սիրաննայի Այդայի հետ որ եկել։ Աղջիկ Անժելային նման էր, չէ՞։ Ոնց է փայլում ձեռքը, քիթը։ Նայես տեղից այդ Էնի Ռոզը, այդ հաճելի չի, չէ՞։ Կամարները, այն շենքի գեղեցիկ կամարները ու ոնց էր այն ռուսական կակոշնիկ են ասում, ինչ է, չէ՞։ Նմանն է, ճիշտ է։ Ես զարմանում եմ, իրանց մոտ միշտ շատ գեղեցիկ է ձևավորած, ես ինչ ա եղել։ Դու լայվերով ես իրար չգիտես հետներս ես։ Դեռ արևի տակ հիմա դուրեկան է այստեղ նստել։ Հա, ճիշտ է։ Չի էլի այդքան քամին էլ տալիս է։ Մենք ժամանակ ունենք, ուզում ես նստենք։ Ինչքան ունենք, մի հատ արի ժամը նայենք, ինչքան շուտ գնանք, այնքան Բայց այս նստարաններից չկա ազատ։ Մենք քարի, հա, դե գնանք, հա։ լավ։ Ինչ գնանք մեքենայի մեջ կնստենք։ Չէ, ուղղակի դե գիտես, ես պետք է հասցնեմ։ Հա, 3:05 է։ Հենց որ 4-ին դու հաստատ կսկսես գործընթացը։ Նայ, Անա, այստեղ զիգզագ սենց դեղին գիծ է բոլոր տեղերը։ Բայց մեկը ինչու մեքենա սեփական կանգնած է։ Այնտեղ տաքսի նշան էր էլի, բայց էս երկարության տաքսի ինչի՞ է պետք է չկարշի։ Չէ, մերը այն մեկն է։ Դե վերջ, մի հատ էլ հայացք գցենք։ Տես, հիմա էլ մեծերն են խմբով հավաքված։ Երեխեքն էլ ոնց են վազում։ Ազատություն։ Հետ եկան ուրախ-ուրախ։ Բայց մեծերը լավ, հա տուրիստ են ըստ երևույթին, Անա, այդ ուղղակի պատմում է այն աղջիկը ոնց որ թե։ Թումանյանից թեքվենք Մաշտոց և հրաժեշտ տանք։ Լավ մնաք, հայր ջան։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ։ Եվ խաղաղ երկինք։ Այո։